Դուք երբևէ մտածել եք, թե հին աշխարհում ինչպիսի տարօրինակ մահապատիժներ գոյություն ունեին։ Հիմա կպատմեմ։ Հին Հունաստանում ստեղծված այս սարքը բրոնզից ձուլված իրական չափերի ցուլի արձան էր։ Դատապարտյալին փակում էին այդ ցլի մեջ, իսկ տակը կրակ վառում։ Մետաղը տաքանալով դանդաղ տապակում էր մարդուն։ Սարքի ամենասարսափելի մասն այն է, որ այն այնպես է նախագծված, որ զոհի ճիչերը դուրս գալով հատուկ խողովակներից ստեղծում էին ցուլի մնչյունի տպավորություն։ Դրսում հավաքված ամբոխի համար ստեղծելով սարսափելի համերգ։ Իսկ այս մեթոդը տարածված էր հատկապես հին Հնդկաստանում։ Դատապարտյալին կապում էին և գցում հատուկ մարզված փղի ոտքերի տակ։ Փղերին սովորեցնում էին դանդաղ կամ արագ կերպով ճզմել մարդուն։ Երբեմն փղերին սովորեցնում էին աստիճանաբար կոտրել զոհի վերջույթները, այնուհետև մահացու հարված հասցնում զոհի գլխին։ Ախպեր, ներվայնացա ես արդեն։ Հին Պարսկաստանում հանցագործին տեղադրում էին նավակի մեջ, պատում մեղրով և կաթով և թողնում ջրի խորքերը որպես միջատներին կեր։ Դանդաղ մահը վրա էր հասնում միջատների խայթոցներից և հյուծումից։ Կհանդիպենք վաղը, վաղն էլ եմ գալու։ Ես Մոնիկան եմ, մինչ նոր հանդիպում։